Անդրանիկը շատ է սիրում կերակրել կենթանիներին։ Այո, ճիշտ է։ Ես սիրում եմ։ Ես ամառային արձակուրդներին գալիս եմ, իմ տունը սարքում է իմ պապիկիս հետ։ Ինչ ես հավաքում? Քարեր, իմ պապիկին տալիս եմ քարեր ու… Որ կառույցի? Որ կառույցի իմ տունը։ Սա իմ քարն է, որ ես եմ քթե։ Այո։ Ինքը նմանան սիրտին։